Եթե մի անգամ եմ քո բերանից Սոնայի անունը լսել, կմորթեմ, կսատկացնեմ քեզ։ Եթե ես գյուղում ինչ որ մեկը Էլիա Սոնայի անունը տվել, արա կմորթեմ լեզուն կկտրեմ, հասկացա՞ր։ Սարգես, Մերի, ի՞նչ ես անում։ Ու այն օրը, երբ առաջի անգամ հանդիպեցինք, ինձ ստիպելով էին ուղարկում քաղաք, որ ազատեն իրենց ամոթից ու որ հեռու մնան բոլորից։ Ձեր սդի պատճառով մեզից ոչ մեկը, ոչ մեկ էլ երբեք երջանիկ չի լինելու։ Ես քեզ երբեք չեմ ներելու։ Համապ, ես քեզ երբեք չեմ ներելու, դու խաբել ես ինձ։ Հա, դու խաբել ես ինձ, դու ինձ ասել ես, որ Սոնան է եղել, դու ասել ես, որ Արշալուս տատին Սոնային է տեսել գոմում Բագրատի հետ։ Ինչ ես անում ստեղ, երբ ես եկել ու ո՞նց ես գտել տան հասցեն։ Ես քո մոտ չեմ եկել ու համել բարև։